Այն որ լավ էլի արդեն զզվել եմ ես այս շախտայից։ Մի շախտան բուլիժնիկներ, հող, տարբեր ռուդաներ, կամեն, ինչ ասեք կա, որ պիտի էսի մի ձև դզենք։ Բարև բոլորին, դուք գտնում եք Կրիպերչիկ ալիքում և ինչպես հասկանում եք, ես դժգոհ եմ այս շախտայից, այն որ, ասենք, հələ ստեղ էլ ինչքան բան կա, ես ոչ էլ եմ սիրում բան սարքեմ, բայց վերջը որ սենց դառավ, պրոստը երկարությունն ա ու վերջ։ Օրա, մեռնում էի։ Նու որոշել եմ էս շախտան սիրունացնեմ ու էս բլոկից սարքեմ, մեկ էլ սիրունացնեմ ու ռելսեր դնեմ, որ իշեմ ներքև արագ կարողանամ հելնեմ ու տենց բաներ, որ ներքև արդեն սիրուն բաներ սարքենք։ Ու ժողովուրդ ջան, ես որոշել եմ էս բլոկից անեմ, որովհետև այնտեղ ժիծելներ ունեմ, նու կամներեզով աշխատող, անունը չեմ հիշում կոնկրետ իրանց այդ աշխատանքի, որ մի իզումրուդով տալիս են էս բլոկից 4 հատ, ու ես արդեն էսքան առել եմ, պլյուս լիքը իզումրուդներ ունեմ, ժողովուրդ ջան, ես լիշտո չեմ հիշում, ձեզ ասել եմ թե չէ, բայց Դենչիկը ինձ օգնել է, ես սարքել եմ էս բանը, նու էս զոմբիների ֆերման, ու արդեն անցածից արդեն լավ են ծնվում։ Տարբերությունը այն ա, որ ես երկու հարկանի էի սարքել ու սխալ բաներ էի արել, օրինակ, ես չեմ հիշում, բայց ոնց տակը ֆակելներ կար ու ընդհանրապես դրա համար չէր ծնվում երկրորդ հարկում, նու տենց կռակացիլ բաներ էի արել, ու տենց մի քանի բան դզեց Դենչիկը, ու արդեն պատրաստ ա, լիքը զոմբիներ են գալիս են, որ ես շատ գոհ եմ, օրինակ, տեսեք, կրիպերը եկավ, նու ամենակարևորը ես էսի կրիպերի համար եմ սարքել, էլի։ Ես լիշտո 37 օպիտը ոչ միայն ստեղից ա, այլ որ ժիծելների հետ այդքան տարգովլյա եմ արել, նու եկեք գնամ ցույց տամ, ստեղ ունենք էս ժիծելից, այս սրանից, մի քանի հատ։ Իրանց հետ լիքը տարգովլյա եմ արել, էսա, ու գլինաով եմ լիքը տարգովլյա արել, ասենք, էստեղով որ ես իջել եմ, այնտեղ մեր շախտան մի հատ բան կա։ Դանժ այն ինչա, չգիտեմ էդ ոնց են ասում, որ այն վերևից կախված ուտելիքներն ա կախած, ու պլյուս գլինաներ կա լիքը, տենց բախտս բերեց լիքը հավաքեցի, բերա ստեղ ու տարգովլյա արի հետները, համ լիքը օպիտ հավաքեցի, համ էլ իզումրուդներ։ Ժողովուրդ ջան, եկեք ձեզ չսպասեցնեմ ու նախ իջնեմ մի քիչ ներքև, ես իհարկե այսքանը չեմ կարող մի օրում անեմ, պետք ա մի քանի օր տևի, բայց վիդեոում գոնե կփորձեմ մի այ այսքանը անեմ, այս ինչը, վայ քարա, ֆակելները։ Հույս ունեմ ֆակելներ չի կորի, եկեք այս սենց վերցնում ենք ստեղ ու հույս ունեմ սիրուն կլինի, վերջում նորմալ բան կդառնա։ Այս սենց մի պետք ա երկար անենք դեպի վերև, նույնիսկ թվում այսքանը մեկ օրվա համար նորմալ ա, ես այդքան ժամանակ չեմ կարող տրամադրեմ սրա վրա, բայց դե ոչինչ, մենակ պատերը ու երևի էս գետինը կանեմ, հետո արդեն մնացածը նու էս կողմի պատն էլ իհարկե կանեմ, դուք դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, ժողովուրդ ջան, էս վիդեոն դուրս գալու ժամանակ կամ էս վիդեոյից հետո մենք անպայման պետք է հասնենք 300 բաժանորդ, ընդամենը 5 մարդ ա մնացել, որ բաժանորդագրվի ալիքին, ու եկեք էս վիդեոյի տակ փորձենք հավաքենք 40 լայք, ու ես արդեն այսքանը արեցի մինչև խոսում էի։ Էսքանը արեցի մի ստակ բլոկ։ Նու, ինձ թվում ա մենակ էս պատը անելու համար 3 կամ 4 ստակ բլոկ պետք կգա, հաստատ չգիտեմ, բայց նու, պամոյեմու այդքան կլինի, էլի։ Այս սենց արագ անում ենք ու ոնց ջոգում եմ, սիրուն ա դառնում եմ, որ կամ ես կյանքումս առաջ անգամ եմ սենց երկար գոյատևում անում, ու էդ էլ Բարսիկ թաունում ա։ Ես լիշտո, ժողովուրդ ջան, կոմենտներում չգրեք IP-ն տուր կամ ինչ-որ մի բան, նու իհարկե շատ եմ տենում, որ գրում եմ, բայց էս սերվերում մենակ կարան խաղան Բարսիկ թմի խաղացողներն ու Բարսիկ թմի անդամները ավել ճիշտ, մենակ իրանց IP-ն ունեն ու իհարկե դե իրավունք չունեն ուրիշին IP-ն տան։ Եկեք այս սենց արագ անում ենք, ու այնտեղ շախտա կար ոնց ջոգին, էս ինչա։ Նու լավ, երևի ես եմ քանդել կամ չգիտեմ, այս սենց ենք անում, ես լիշտո այն տուն, որ ես սարքել էի մեր ֆերմեն, այն շատ էի սխալ բաներ արել, նու էդ էլ ChatGPT-ից եմ հարցրել, ու ես մի քանի օրից երևի նոր էդի նորից կսարքեմ, կվերակառուցեմ, թազա տեղ արդեն, նորմալ տեղ, Ժողովուրդ ջան, այսքանը սարքելու համար մեզ պետք եկավ 2.5 տակ էս բլոկից, նու ինձ թվում է շատ լավ է, որ նու այդ շատ լավ է, ասենք, էս մի կողմն է կանեմ, այսինքն այսքանը որ անեմ, ընդհանուր մի 6 տակ պետք կգա, նու մոտավորապես էլի, որովհետև ուղիղ այդքան 2.5 տակ չեղավ, ես մոտավոր ասեցի, ու եթե շուտ պրծնեմ, մի քիչ էլ ներքև կսարքեմ, ընդհանուր վիդեոում արդեն սիրուն դուք կտեսնեք, այս սենց արագ կամաց մեր համար հանգիստ խոսալով անում ենք, կամ ինձ ա թվում, կամ այս առաջին վիդեոս կլինի, որտեղ չի պինգում, Wi-Fi-ս թույլ չի, հույս ունեմ վիդեոյի ընթացքում միշտ սենց լավ Wi-Fi կլինի ու մի քիչ ա պակաս, բայց դե ոչինչ, դա արդեն լավ ա իմ համար։ Նու այս սենց բան դարավ, սենց կողերը արդեն ինձի դզում են, որ հիմի մեզ պետքա վերև անենք, բայց ես չգիտեմ էսի ոնց արժե անել։ Նու որ լեսնիցա դնեմ, ստեղ ոնց անելու, եկեք մի հատ փորձենք, նախ գնամ մի հատ քնեմ, հետո կամ մի հատ վերև հելնենք, չեմ կողնոշում եմ, որ ինչ անենք։ Всё, ստեղ կրիպեր կա, դզեց, золотая жила, եկանք ստեղ մի հատ, որ հարամ, ուզում էի սիրուն բան անեմ, հույս ունեմ այնտեղ են չի քնի, մի հատ սիրուն բան անենք, давайте այսենց գալիս ենք, է, դե, ես ժիտերին սպանելու եմ, լավ, չստացվեց, բայց ոչինչ, այսենց որ գանք, նու, այսենց բան, դզեց, նու, լավ ա, հա, գոհ եմ, ճիշտ եմ արել, որ տենց եմ քանդել, նու սենց բարձրությամբ եմ քանդել, իմ կարծիքով հիմա եկավ արդեն ամենադժվարը, նու սենց վերևը քանդել բան, մեկ ներքև ընկնել, մեկ սենց նենց, երկար կտևի էս ինձ թվում ա, ես ինչքան ժամանակ ա նու էս օստրովը սարքել եմ ունեմ, բայց նու իհարկե մեզ տուն էլ ա պետք, էս օստրովում իհարկե կամ սրա կողը, ես չգիտեմ ինչ տուն սարքեմ, ոնց սարքեմ, մեկ մտածում եմ վերևը full ստեկլով սարքեմ, նու կլոր էս մասշտաբներով բանի, օստրովի, մեկ էլ մտածում եմ սիրուն չի լինի կամ ես իմ ինչ, նու ժողովուրդ ջան, մեր բլոկները պրծավ, մի արագ գնում ենք ժիծելից առնելու, մի հատ հաց ենք ուտում նախ, էսի են, որ ինչ են վերցրել, եկեք էս սրանք տանենք, ինվենտարս մի հատ դատարկեմ, այսենց, նու բուլիժնիկներից թվում ա պետք կգա, լավ կլինի, այսենց գցում ենք ստեղ, ժողովուրդ ջան, երբ որ ես իմ ինվենտարն էի դատարկում, այս լույսերը գտա, որոշեցի նու սրանցով անեմ, ավելի սիրուն կլինի, ու ոնց որ թե ժիծելներ կան, բիբլիոթեկաներ թվով, չեմ հիշում, էս լույսերից ծախում են, եկեք նախ մի հատ այդ բլոկները առնեմ, բայց քիչ եմ է առնելու, էդ շատ վատ ա, մի րոպե էլ, հա, էս ա, դենամ ինչքան են ծախում, նու 12 հատ են ծախում, եկեք ոչինչ, մեր համար լավ գին ա էդ, ուր է մեկը, դու էլ արի, всё, երկու ստակ արդեն, նու քեզ, всё, բացել ա բաները, նու давайте, երեք ստակ ընդամենը, վատ ա է, գիտեք, ընդամենը երեք ստակ, մի հելնենք մի հատ վերև, ստեղ բան անենք, այս, էսի, всё, լիքը իզումրուդ ենք վերցնում, հեսա 40 օպիտ կունենամ, էդ կայֆ ա, ժողովուրդ ջան, ես լիշտո այսքան կնիգա ես ունեմ Էնդից, նու Էնդի պորտալի կողից, ես իմ տանը մոտիկ պորտալ էի որ գտել, այդտեղ լիքը քանդել էի, նու իհարկե այսքան չի եղել, ավելի շատ ա եղել, բայց տարգովլա եմ արել սրանց հետ ու եկեք հələ ոնց որ թե կարող ա բացած լինի, էս մեկը չէ, բայց էն մեկը հլը արի, չեն ուզում մեկը, всё, ճիշտ էլ գիտեի, այս սենց օպիտը գալիս ա, մի հատ բարձրանանք վերև զոմբիներին, կրիպերներին բանին սպանենք, եթե լինի, նու դզեց, մի հատ կրիպեր կա, թեկոզ սենց մեկ-մեկ էլ գան, ես ուրախ կլինեմ են որ, նու այս սենց իջնում ենք մի հատ, օպա, էպիկ են որ, նու всё, даже շատ էլ գնացի, եկեք այս սենց անենք, որ սիրուն լինի, վերև էլ չքանդենք անիմաստ, նու всё, եկավ, մի հատ էլ էս կողմից, երևի արդեն ստուպենկեքը դնելու համար մեզ պետք չէ ստակը էս բլոկից սարքել, միանգամից ստուպենկեք ենք սարքում ու բերում ենք դնում ենք ստեղ։ Ես ճիշտ այդ բառը ես լավ չեմ կարող ասեմ, հիմա մի հատ ուրա, արա, սրան ստուպենկեք չկա, արա շատ վատ է։ Բուլիժնիկից լավ չի ելնի։ Եկեք մի հատ ինչ արժի անել։ Մի քիչ սարքում ենք, հələ գնամ ստուգեմ տենամ, եթե սիրուն ա, սրանով անենք միանգամից, էլ բան չանենք, նու по-моему, ես ինչ եմ անում, իմ կարծիքով լավ է։ Նու հա, լավ է, որ հասարակ սենց բան ենք անում, էսի դզեց արդեն, даже սենց ինձ թվում է ավելի սիրուն կլինի, քան սովորական ուրիշ բան, ցանանք ֆերմա, տենանք, եթե բան կան սպանենք, նու հա, էլի creeper, այն որ մեկ-մեկ են գալիս, նու ոչինչ, երկու հատ պորոխ ընդամենը, հույս ունեմ ժիծելը պարկած չի լինի։ Այս է ժիծելն սպանելու եմ։ Հիմա սարքում ենք այսքան ստուպենկեք, բայց սրանք քիչ ալնելու, երևի կբարձրանամ էլի կսարքեմ, էսի մի հատ սենց դզում ենք, ու ես գիտեմ արդեն, թե ոնց ենք լուսավորությունը անելու։ Մի հատ նախ մեզ պետք է սրանք սարքենք, նոր արդեն լուսավորությունը կմտածենք։ Դե ինչ, ժողովուրդ ջան, վերջ են, որ հլստեն, որ սենց սիրուն բան չկա, նու կարող ա լինի, բայց իմ մնաց երկու բան անել, նախ մի քիչ ավելի երկարացնել, այդ ես հետո կանեմ, ու հենց հիմա ես կսկսեմ դնել լույսերը, սիրուն լույսեր կդնեմ, դուք կտենաք, թե ոնց եմ ես որոշել անել։ Ամեն 4 բլոկը մեկ իջնելով, այսենց կդնենք ու այսենց։ Հիմի 1, 2, 3, արդեն 4-րդ բլոկը, 1, 2, 3, այստեղ ենք դնում, արժի հիմա արագ քանդելով գնալ, հետո վերջում նոր ամեն ինչ կանենք։ Այսենց բլոկ ենք դնում, մի արա չէ, պետք է այս վերևից անենք, ուշադիր լինենք, այսենց, всё, գնացինք։ Ну, всё, հիմի պետք է արդեն ամեն կողմից անել այդ նույնը, նախ մի հատ սենց, ու այեսի, հետո ստեղ ենք կանգնում, ու այստեղն ու, հա, պարզ է։ Կամ արժի միանգամից անելով իջնել, որ հեշտ լինի, այս սենց քանդում ենք սենց, հոպ։ Մի հատ այս սենց ենք անում, սենց, չորթ, ու սենց դնում ենք։ Ну всё։ Էй դե սուրնգա։ Այն մի հատ ստեղ սենց բլոկ ենք դնում, այս սենց սիրուն բան դառավ։ Հիմա մեզ մնում է մինչև ներքևը ռելս իջացնելն ու մինչև ինչքան որ սարքել եմ ու արդեն արժի վերջացնել։ Մենք ստեղ если что, ես լիքը ժելեզա եմ հավաքել, նու ժելեզայի հետ հանք եմ գտել, հիմի լիքը ժելեզա ունենք, այդ շատ լավ է։ Մեզ պետք է էսի վերցնել, նու այսենց։ Երկու ստակ ընդհանուր դառավ, հիմի մեզ պետք է նաև էներգառելսեր սարքել, ինչի համար պետք է redstone, էսի գցում ենք ստեղ, բայց նու լավ, էս էլ ենք գցում ստեղ, հիմի ժելեզաներն ենք ման գալիս, կամ ես եմ անուշադիր, կամ սաղ ծախսել եմ, որովհետև ես որ այդ հանքը գտա, մի 5 ստակ ժելեզա էի բերել ու այդքան ձև չի ծախսած ելնեմ։ Լավ էլի, կարող է։ Արա ձև չի, կարող է չեմ վերցրել։ Հա, էս այ, էս է, բայց էս ոնց ա եփել, որ չի եղել։ Նու իհարկե էս էլ ա դաժե քիչ, ես այնտեղ սունդուկն եմ, հիշում եմ, մոտավոր 2-3 ստակ ունեի ստեղ գցած, բայց երևի կորել ա։ Նու սպասենք էսի մի քիչ եփվի, կամ արժի սրանք տանել, իջացնել ներքև, հետո նոր երբ որ դրանք կլինի, արդեն էներգառելսեր կդնենք։ Արա, մի րոպե հələ, մենակ չասեք չի։ Արա ոնց եմ ես ձեզանից զզվում։ Այս բլոկների վրա չենք կարա ռելս դնենք։ Այսինքն մեզ մի պետք է նու արժի ուրեմն այս երկու կողմերից սենց անել, իջնել ներքև, Ու այս կողերը բան կանենք, ռելս կդնենք արդեն, նո ուրիշ բան էլ չենք կարող անենք։ Ну давай, всё։ Դզեց։ Հիմի իսենք վերցնում ու այսենց իջնում ենք արագ։ Այս ինչ դառավ։ Հա, այսենց գալիս, գալիս։ Էսի դզեց արդեն արագ ա, արժի էս կողմից իջնել ու արդեն այն կողմից բարձրանալը կսարքենք։ Ստեղն էլ դե արժի ուժը չգիտեմ, լուչը մենակ իջնելը դեռ սարքեմ, հետո վերջում արդեն երբ որ հասնեմ ներքև, արդեն էներգառելսերը հաշվելով կբարձրանամ ու այդ ամենը կանեմ, հələ տենանք կրիպերը կա, թե չէ։ Էս ուր ա կորել։ Ну, լավ։ Ժողովուրդ ջան, այսքանն էր մեր վիդեոն, եթե հավանեցիք, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, ես այն շախտան, երբ որ հավես ունենամ, անպայման կիջացնեմ ներքև, դե ինչ, հաջողություն։